Երեք կարծեմ սրբազաններ էին ներկա, սա ձեզ համար 4 Դրանք են սրբազանների շարքին են, ովքեր որ արդեն իրենց դիրքորոշումը հայտնել էին, բայց մեր այսօր էլ արդեն ոչ թե դիրքորոշումը, այլ մեր սրբազանի խոսքով այս Սուրբ Խորանի առաջ իրենց հոգևոր մահկանացում կնքեցին։ Ես նկատեցի, որ բոլոր պարագաները, որոնք նախատեսված են պատարագ մատուցելու համար, Շիրակի թեմի քահանաները դուրս էին բերել եւ որևէ պարագա չկար, իրենք էին կարծես իրենց հետ բերել։ Ինչ կասեք այս մասով Ինչպես իմացան, որ չկա նաեւ կարող պարագաները դուրս են։ Երեք գիտեք, իրենք ստեղ էին, չէ՞, որ մենք այդ ամեն ինչը տեղափոխում էինք, փակում էինք եւ կնքում էինք։ Հետեւաբար իմացել են։ Ազգային անվտանգության ծառայությունից որ բոլոր քահանաներին են մոտեցել, փորձել համոզել։ Չէ։ Իսկ ում են։ Միայն այն քահանաներին, որոնք այո, ոչ թե համոզում, այլ ասում են։ Համոզել չէ։ Ուրեմն ոչ թե համոզում են։ Ժողովրդի մեջ Աբրես, ճիշտ ես ասում։ Հիմա մարդ եկել է ուզում լուծնի հետ։ Հոգևոր Ով այդ մեր վարչապետը։ Ձեր վարչապետը այդ մարդը չի։ Մարդը հոգևոր կյանքը Դու չես տեսել մեր ժողովուրդը տեսել է։ Մենք ձեզ փողը մեզ պետք է ծուխը ձեզ փողը մեզ դուք եք եկել։ Դրա համար պետք է հոգևոր կյանքը արմատախիլ արվի։ Նզովյան, գնայինք ով։ Նզովյան։ Ով է Նզովյան։ Գնաս կտենաս հերթով ոնց է թաղում հարասատներից, գնա։ Ումն է թաղում։ Գնա կտեսնես։ Գնա Նզովյան։ 50,000-ով թաղում անող։ Գնա տեղից։ Գնաս տեղից։ 50,000-ով թաղում անող։ Աբացուց։ 100,000-ով կնում քանողներ, արա դուք եք։ Ինչ ոստիկանություն դուք քեզի տանի առաջին, արա։ Հանգիստ մի հա։ Առաջինը դուք քեզի քստարի։ Ինչ եք կամերա կերկուն դրա դուք բուզիչ։ Գնաս տեղից։ Դե նշան դուք նաև նշել էիք, որ պատարականը Հարիցան։ Հոգևորականի վրա այդ հարցակումը հետո մեր Հավաքեք դրան մեղքի հետ դուք եք գրել եք կործանվելու։ Մենք աշխարհական ենք երեցական ենք։ Ուրեմն բարի, Հիսուսը մտավ տաճարը ու նրանք ովքեր պղծել են հանես դուրս գնա։ Դու ես եկել այստեղ, սա իմ տունն է։ Դու ես մտել այդտեղ։ Ժողովրդի առաքելական եկեղեցի։ Բարև քեզ առաքելական։ Աստված թող բերի քո դեմը։ Դուք չփորձեք ստեղ հաստատելույց տալ։ Դավանջան։ Գնա այստեղից։ Դավանջան։ Գնա այստեղից։ Դավանջան։ Կանչեք դեր թաղումի ձերոնց։ Դե նշան Անունդ մի տուր։ Դե նշան դուք նաև նշել էիք, որ պատարական նման ինչպես դուք ձևակերպեցիք Այո։ արարողությունից հետո լինելու է մակրագործման արարողություն, դա ինչ է իրենից ներկայացնում եւ Ես եմ ասել այդպեսի բան։ Շիրակի թեմից այդպիսի սրբագործման ինչ-որ արարողություն է լինելու Սուրբ Ողբերգում։ Նախատեսվում է նման բան այսօր։ Բաներ կա հիմա չեմ կարող ասել։ Այսօր չի կարող լինի, որ մակրագործումը մենք չէ որ դանենք, մեր եպիսկոպոսները վիդանեն։ Լավ։ Նշան այստեղ ով էր պատարակիչը հիմնական։ Այստեղի Մկրտիչ քահանա Մուշադյան Արմավիրի թեմից Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանան է։ Իսկ նրա հետ փորձեցիք պատարակից հետո խոսել, հանդիպել։ Չէ, ես այստեղ չէի, ես իմ պատարակին եմ։ Ես կանոնական պատարակ եմ մատուցում իմ եկեղեցում։ Նաև Պատրաստվում անել ինչ-որ մաքրման ու Նոր նույն հարցը տվեցին, դա բաներ կա, որ հիմա չեմ կարող ասել, լավ։ Նաև կարծում եմ, որ առաջին անգամ է, չէ՞, ես նկատում եմ, որ դեկտեմբերի 7-ին Սուրբ Ողբերգի զանգերը չողանջեցին։ Ես այստեղ չեմ եղել, թե չի հնչել, ուրեմն այդպես է։ Որտեղ միշտ ողանջել են։ Ես այստեղ չեմ եղել։ Չեմ լսել, այսինքն տվել են, թե չէ, դրա համար չեմ կապել։ ինչ եք անելու հիմա վերադառնում եք։ Մենք պիտի մեր եկեղեցի գանք, ինչ տանենք, մեր եկեղեցին է։ Ուժով կատարված պատարակը պատարակ չէ։ Բիրտ ուժով արված պատարակը պատարակ չէ։ Ուրիշի կանոնի եւ վիճակի մեջ մտնելը նզովքի արժանի բան է։ Լավ, evեն մարդիկ ովքեր որ չհասկանալով թե պատարակը Սուրբ հաղորդության մոդենալ է աբաշխարությամբ, առանց աբաշխարության լկտիաբար մոդեցողները մեր բոլոր եկեղեցու կանոններով, մեր հայրերի ասածներով արժանի են նզովքի եւ իրենց անարժանորեն մոդենալով հաղորդությանը, իսկ որ իրենք այդպես են, իրենք դատապարտում են իրանց։
Դրա համար իրանց մոտ կա անպտղություն, դրա համար կա իրենց մոտ մահտարաժամեր, դրա համար կլինի շատ բաներ, որ կտեսնեք սրանից հետո։ Հիմա նզովելու եք սրբազաններին, որոնք այստեղ։ Ուրեմն ես չեմ նզովում։ Նզովել, ախր դուք նզովքը չեք հասկանում։ Նզովք նշանակում է եկեղեցուց հանել։ Հանեց չի նշանակում։ Հանելու եք այդ սրբազան։ Դա ես չէ որ պետք է հանեմ, դա եկեղեցու բարձրագույն իշխանությունը պիտի անի։ Տեր-նշան Ալեն Սիմոնյանը քիչ առաջ նշեց, որ Մի անձնականացեք, չգիտեք։ ասաց Ալեն Սիմոնյանը քիչ առաջ, եթե իր ցանկությունը լինի, հաջորդ կիրակի կգնան Մայրաթոռ, ինչպես կմեկնաբանեք։ Տեր-նշան մի քիչ առաջ։ Թող լինի, տեսնենք։ Տեր-նշան երեքև այդ իրադարձությունը, որ տեղի ունեն, այդ դռները փակում էին, անուններ էին գրում, դա ինչ է նշանակում, ով էր օրինակ պարտադրում հոգևորականներին, որ այսպես ասած պլոմբ էին դռները։ Չէ, հստակ ասված է, որ եկեղեցու բանալիները պիտի հանձնենք, մենք բանալիները չենք հանձնել, ուղղակի այդ թուղթը դրել ենք, մենք ենք որ տնկել ենք, հա, այսպես ասած, եւ դուրս ենք եկել, մենք բանալիները եկեղեցու չենք հանձնել։ Դե իրենք չգիտեմ ինչ բաներից երներով են ուզում այդպես անեն։ Բայց մենք գտել ենք, որ մեր եկեղեցու բանալիները չպիտի տանք իրենց։ Եվ հասվել է, որ օրինակ վաղը չներկայանա ոչ մեկ եկեղեցի, նման հրահանգներ։ Տեսեք, մենք չենք կարող ներկայանանք, որտեղ Կիրակի օրը անկախ իրանց գալուց չգալուց մենք պատարակ ենք մատուցում, որովհետեւ մեր ծառայությամբ մենք պատարակի մեջ ենք։ 7 վերքումով պետք է պատարակ այսօր մատուցել։ Դե խառը իրավիճակ էր, քահանան ով որ պիտի պատարակ էր, ասքին հերթապահ էր, պատարակության իմաստով ինքը հիվանդացել էր, քանի օրեր էր, եւ ինքը բնականորեն չպիտի լիներ։ Մյուս քահանան, որ նոր ձեռնադրված էր առաջ պատարակը պիտի մատուցեր, պետք է գնալ Էջմիածին, որովհետև խնդիր գոյություն ուներ հանդիպելու Գարփար Հայրապետին, այդպես է ասկեն, նոր ընծաները պատարակից հետո գնում են։ Եթե Շիրակի թեմի հոգևորականներից մեկը գար եկեղեցի, ինչ տեղի կունենա։ Երբ որ եկեղեցին կնքել են եւ ձեզ դուրս են հանել եկեղեցուց, պիտի գա եւ առավոտյանը ոչ մեկին չեն թողում։ Ասկեն երբ որ երեկոյան հանել են եկեղեցուց եւ առավոտել չեն թողնում։ Չէ, գայքը խաթարելով մեր ծիսական արարողությունը, կանոնական ծիսական արարողությունը եւ նաեւ այն հավատացյալների, որոնք այսօր այստեղ չէին, բայց այս թեմից էին, ոչ թե բերված անձնավորություն են։ Իրենց կրոնական ծես անցկացնելու իրավունքը խաթարելով, որը քրեական հանցանք է։ Տեր-նշան, հիմա ասում են կաթողիկոսը զավակ ունի ու 10 arczepiskopos, episkoposներ միացել են նրա հերացման պահանջին։ Դուք ունեք այդ պատասխանը։ Ես պատասխան ունեմ այսպեսին, լսեք, ուրեմն։ Լսեք եւ մի հարց մի տվեք, սադրիչ հարց մի տվեք։ Ուրեմն եթե կաթողիկոսն է հարցը, ես էլ ուղիղ ձեզ պատասխանում եմ։ Ուրեմն ինչ կապ ունի, երբ որ օրինական պատարակչին չեն թույլ տալիս այստեղ պատարակ մատուցելու, այսինքն լիազոր իրավունք ունեցող պատարակին եւ բերում են ուրիշ տեղից մի բան։ Դա ինչ կապ ունի կաթողիկոսի զավակ ունենալու կամ չունենալու հետ։ Ես քեզ պատասխանում եմ էլի։ Ցիվիկից ես, հա, երևում է։ Ուրեմն մի բան կարող եմ ասել ձեզ։ Ուրեմն եթե ձեր հետևից ընկնեն, հա։ Ինչ չէ, ես զավակի բան չասեցի, ուղղակի սպասում եմ իրենից այդպեսի հարց։ Իմ հարցի պատասխանեք։ Հա։ Տեր հայր։ Դու ես մեր զավակը։ Հա, նա արտիկից է, չէ։ Հա, ուղղակի թվում էր խտրականություն չկա։ Չէ։ Իմ հարցին չպատասխանում։ Ուրեմն ես չեմ պատասխանելու, որովհետև դա իմ իրավունքը չէ։ Դու դավաճանել ես քո կնոջը։ Ես քին չունեմ։ Չունես, ուրեմն ուրիշ տղամարդու հետ դավաճանել ես երբևէ։ Ում է։ Չգիտեմ ում հետ։ Ում եմ դավաճանել։ Դու քո մարդկություն ամուսնացած չես, ուրեմն կարող է դու բանես։ Մի րոպե կներես, իսկ դու կարող է հանգարց ասենք լեվի ես գնացել։ Ես ուղ չեմ տվել ոչ մեկին, ես ոչ մեկին։ Իսկ դու կարող է քո բանը, ուրեմն ասես թե իմ անձնական դա էլ ուրեմն իմ անձնականն է, կպատասխանեմ թե չէ։ Բայց կաթողիկոսը կուսակրոնության ուղղ է, չէ՞, տվել մի րոպե, Ժորջան, հարցի կողմից։ Ուղղակի դու ձեր աստիճանին մի գնացեք։ Հարցեր կան, որոնք չպիտի տակ։ Ուրեմն հենց այդպես բարոյական չէ ձեր կողմից այդ հարցը։ Բարոյական չէ իմ հոր հանդեպ այդ հարցը տալ։ Իմ հայրը շատ բան կարող արածնի։ Ուշադիր լսի, հայրը շատ բան արած կրնի։ Ու հաստատ արել է այդ ամենը, լավ եմ անում։ Լավ եմ անում։ Ուրեմն քո կարիք ունի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամը կարիք ունի։ Ուրեմն գնա խաղաղության, ճիշտ է։ Քաղաքացիական պայմանագրի անդամը կարիք ունի պաշտպանության։ Ուրեմն անունը ասա, խնդրում եմ, հա։ Բոբա ջան, ուրեմն լսի, հարցեր կան կյանքում։
իմ հոր վերաբերյալ։ Բարոյական չէ գալ եւ քեզ հարցնել քո հայրդ եւ մայրդ ինչ ա արել։ Կարող է արել ա։ Հասկանում ես, ուրեմն այդ հարցը մի տուր ինձ։ Կաթողիկոսը իմ հոգեվոր հայրն է։ Հա, իմ հոգեվոր հայրն է, իմ եկեղեցու գլուխն է, ինքը ոչ աղանդավոր է, ոչ իրեն կարգալուծեն արել եւ այլն, ունեմ մի տուր այդ հարցը, որտեվ հարցեր կա, որ ճիշտ չի, բարոյական չի տալը, այդքան բան։ Եթե հարցնում եք, պատասխան չունեք։ Եթե ոմանք մեղադրում են որևէ մեկին, թող գնան ապացուցեն։ Եղավ, ոչ թե եթե դու ինձ 10 սրբազան է, դա չի ասել, 10 սրբազանի հայտարարությունը գնացեք կարդացեք եւս մեկ անգամ։ Ծածկա դմփոց է անում Ասա, իրենք էլ են անում։ Մաքրման կարգ անցկացնելու եք եկեղեցին։ Դες նոր պատասխանեցի դա էլի։ Չեմ կարող ես պահին դες ասել, որ 5 անգամ էլ արցնեք գիչում ես։ Բայց ոչ, ինչ զրկված է, ինչից է կարկալույց չեղած չի է, սոբանը գործող հոգեվորականը ինչ կարիք կա ինչ որ գործընթաց։ Դե ուրեմն գիտեք, կարկալույց չեղած չի, բայց ինքը իրավունք չուներ։ Արդեն ըստ երևույթին կարկալույց է։ Միքայել Աջապ, այսինքն կանոնակարգ, որ Շիրակի Ինքը իրավունք չունի մտնի տարած որևէ քահանա առանց առաջնորդի թույլտվության։ Սա առաքելական կանոններից սկսած է։ Նզովքով ուրեմն պսակվող կանոն է դա։ Նզովք նշանակում է եկեղեցուց հեռացման։ Նզովքը բանը չի։ Հաստել, որ Շիրակի թեմի հոգևորականները, այսպես ասած, բարոյական ապտակ հասցրեցին իշխանությանը։ Իրենք պիտի դրանք թողինանք պատասխանեն, ապտակ էր թե ապտակ չէր։ Ես չգիտեմ, ապտակ էր իրենց համար, թե չէ։ Իսկ ինչպես կգնահատի Միքայել Սրբազանը ձեր այս արարքը։ Ում արարքը։ Շիրակի թեմի հոգևորականների։ Ինքը արդեն գնահատել է իր հայտարարության մեջ։ Հայտարարություն չի արել։ Չէ, հին հայտարարության մեջ ինչ արել։ Հորդորել է ինչպես, հա։ Չէ, ինքը ասել է բարձր եմ գնահատում Շիրակի թեմի իմ կանոնները լացա։ մեջ ասում էր 7 վերքը 2 անգամ դիմակայել է թուրքերին, այս անգամ էլ կդիմակայել։ Տեսեք, նայեք, դուք ինչ եք ասում հիմա ինձ։ Դուք Միքայել Սրբազանին պիտի հարցնեք դրա մասին։ Դուք ինձ հարցնում եք, թե ինքը ինչ է գնահատում կամ իր ասածը վերագրում եք ինձ։ Նարեկ ջան։ Դա թեմի հայտարարություն չէ, ներողություն ստացել էր դա։ Ես կարծում եմ, որ այստեղ պատկերավոր ասած նրանց, ովքեր որ եկեղեցին նույնիսկ եկել են, այս քաղաքում եղել են, բայց չեն արել այդպիսի բան, այսինքն թույլ են տվել, որ եկեղեցուն պատարակ մատուցվի օրինավոր քահանայի կողմից։ Մեկը երևի բոլշևիկներն են այդպիսի բան ինչ որ ժամանակ արել, երբ որ այնա գնդակահարված հոգեվորականների բանը կա։ Սրա մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Հիմա երբ որ մենք ասում ենք 1000 հոգի, նկատի չունենք 1000-ը։ Մենք նկատի ունենք շատը։ Չէ՞, մեր լեզվի մեջ այդպիսի բաներ կա։